Barem ze Sirili Antisate Snatch. Je tedy mnohdy zhledek show, ne? Michosko, vesor va temam, bržeški mod. Ta sme spelil s formatom vesor, Michosko, genacin karač. Som nejke genuma bržeški a sma bržežďan. Sma inčanem vori, Edgar Apre, meli? A sma depadi čaca chéš, čchmes, levič genas. Ես չանես, են չանես, ասմը լավ, հլմա դուս տերմը թաղում են տանում, ասմը աղպեր ինչիս մերավ որ, ասմը դը ծխող էր, խմող էր, Սաղոր Էսյան էյան աղջկեք է հետևից, կծում բիբար էր ուտում, ես էր անում, են էր անում, մերավ էլի ոպշում, որ ասմը դե բժիշկը դուզ էր ասում էլի, որ մի 10 րոպե քայլումա մետ ուրիշ թաղումի առաստվում. Ասմ աղպեր է, ինչիս մերավ որ, առադ ասմը ես շատ գիտեմ, ոչ ծխող էր, ոչ խմող էր, ոչ ասենք չգիտեմ ինչեր էր անում, մերավ էլի աղպեր, առա ասմը լավ է 10 րոպեվ համար արժի ամեն ինչի ծնձի զրկեմ։ Մեկ է թմա բժշկի մոտ ասմը բժիշ ջան, անքնությամբ եմ տարապում, չեմ կարում քնեմ, ինչ անեմ, ասմը բժիշկը ամենալավ միջոց է նա, որ պարկես ու սկսես հաշվել ասմը, ասմը որը սկսես հաշվել, քունդ կտանի կքնես, էսի գնում ավ ոբշը մի քանի վաղ տանցնում ես, բժիշկը զանգում է, հետա կրկրվի տենա, հիվանդը ոնց է, զանգում ասմը հը, ոնց է վիճակը, ասմը դե բժիշ ջան, նորմալ, միջև իրեքը հաշվում եմ քնում եմ, ասմը միջև իրեքը, այդ ոնց, ասմը դե վաղ տալինում միջև իրեքան սկես, չորսը։ Մեկը գնում է բժշկի, ես բժշկը ասում է, ովշմ ես բույսերով քեզ դեղամիջոց կառաջարկեմ, դեղատոմս կտամ, կգնաս, ովշմ կբուժվես, էլի։ Պացիենտը ասում է, բժիշ ջան, մի բան հարցնեմ, ասում է, իսկ այդ ձեր տնական դեղաբույսերով բուժումից օգուտ կա, ասում է, բա ոնց չկա, այ օրինակ անցած տարի մեքենա առա, այս տարի ավելի լավա դառնալու, դաչապտի առնեմ, տուն առնեմ։ Մեկը տեսողության համար գնում է բժշկի ագնոց գրվի, ես բժշկը ասում է, օրինակ էդ ինչ ագնոց ես դրել, ասում է, դե օպտիկական է, ասում է, ինչի համար ես դրել, ասում է, դե որ հերուն լավ տենամ, հերուն լավ չեմ տենում, արա ասում է, անի ռադար, արա հերունով է լավ տենում, որ դու էլ լավ տենաս։ Այս տղեն հորը տանում է հիվանդանոց, ես ընդունարանում հարցնում են էլի, ասում են, չստիկներ բերել եք հետը, ասում է, ապա ոչ չեմ բերել, ասում է, խալատ բերել եք, ասում է, բերել եմ, տեղաշոր, ադյալ, պրոստին, բարձ, ասում է, ամեն ինչ էլ բերել եմ ինչ պետք է, ասում է, բա հետներից սպիտակ խալատով մարդով է, ասում է, ցավը տանեմ, դե որ ասինք այսքանը բերենք, մտածեցինք կարող ասկի բժշկել չլինի, բժշկել հետներս բերեցինք։ Հրա մեկը ծննդատան հայատը սպասում է, որ պտի երեխեն ծնվի, երեխեն ծնվում է, կողխծրած էլում է վերև, ասում է, հեմ բժիշ ջան, տղա յա թե աղջիկ, ասում է, ցավը տանեմ, չգիտեմ, փակ պրոֆիլովա։ Այս աբարանցի նորոն հետում է բժշկի, ասում է, բժիշ ջան, ցավա զրկող նշանակ է, էլի, էսի գրում, ջնջում, բանը տալի, դեղատոմսա տալի, այս աբարանցի նորոն ասում է, ցավը տանեմ, մի բան եմ ուզում հարցնեմ, ասում է, լա հարցրա, ասում է, բայց ցավա զրկող դեղը ոնց է իմանում, որտեղ է սա ցավում, որ։ Այս պապը հետում է ստոմատոլոգի մոտ, ատամները որ պրոտեզ անի, բան, տալիս է տուն թոռը նայում, ասում է, Պապի, ես ինձ սիրուն ատամներ ունես, ասում է, ապրես թորս, դիտեղը չպճասնես։ Մեկ է թումա ատամնաբուժի մոտ ես ատամնաբուժի գործիքները վեկալում ու սկսում է, մի վախեցի Սերոժ ջան, մի վախեցի Սերոժ, Սերոժ մի վախեցի, ամեն ինչ էլ առաջի անգամից ասկսում, Սերոժ, որ ես պացիենտ ասում է, մի րոպե էլի, ասում է, ցավը տանեմ, ես Սերոժը չեմ, ես Համոն եմ, արա ասում է, Սերոժը քո հետ չեմ, ես եմ Սերոժը, ասում է, առաջի անգամ եմ ատամ հանում։ Այս աբարանցի նորոն գնում է բժշկի մոտ, ասում է, այ բժիշ ջան, ես երեխես ոչ խաշլամայ ա ուտում, ոչ խորոված ա ուտում, ոչ տոլմայ ա ուտում, ոչ, ասում է, կներեք, բա ինչի համար չի ուտում, ասում է, դու այ բժիշ ջան, գիտես թե կա որ ուտի։ Այս տատին հետումա բժշկի, ասումա, բժիշ ջան, ասումա, այս աչ ոտը սկսելա ցավալ, ասումա, դե տատի քանի տարեկան ես, ասումա, այսա 87 է մլլում, ասումա, տատի ջան, ախր 87 տարեկան ես, բա ինչ ես ուզում, ծերության նշանա, դրա համարա ոտը ցավում, բան չի ձախ ոտը չի ցավում, ձախ ոտը էլ այդ տարիքին։
Սկսնակ բժիշկների համար տանում են մեծ մանեկեն են պարկասնում, ճուճ են, որ վրան օպերացիա սկսել է, բան։ Սկսնակ բուժքույրը գալիս է, ոբշեմ, գործիքներով բանում, մեկ էլ գոռում, ասում է, բժիշկ, ոնց որ մահացել է, ասում է, հա, բայց էսի մանեկեն, ասում է, ինչ ուզում է արնի, ասում է, մեկը մեղք, ասում է, մեհա մահացել է, ոնց որ։ Մեկ է հետում է բժշկի, ասում է, բժշկ ճան, սկլերոզ ունեմ, ասում է, ինչ ունես, ասում է, ինչ ունեի։ Արա մեկ է լմ է հետում է բժշկի, ասում է, բժշկ ճան, ինձ հեռատեսության ակնոցա, պետք ասմ լավ, եսա տեսողությունը ստուգեմ, ասեմ, Ոբշեմ, մեկը պտի թույն օպերացիա արվի, թում է ես արդեն նասիլկի վրա դրաս տանում են ես հիվանդ ասում է, բժիշկ ճան ասում է, ես վստահել եմ, որ վիրահատությունը նորմալ կանցնի, լավ կանցնի, ասում է, ծավը տանեմ, դու սկի մել անանգստացի, եթե վատ անցավ, դու դրա մասին սկի սաղկյանքը չես էլ իմանա։ Մեկ է հետում է բժշկի, ասում է, բժիշկ ճան, այդ ես օրինակ, որ մարդիկ չաղ են ելնում, իրանց խորհուրդ եք տալի, ասում եք առավոտները հելի վազի, որ նիհարես, ասում է, հիմա ես նիհարեմ, ասում է, ինչ անեմ, որ չաղանամ, ասում է, ցավը տանեմ, դու էլ հելի առավոտները հետ վազի։ Մեկ է հետում է ատամնաբուժ, ես ատամնաբուժը ատամը հանում պրծնում, ասում է, երկու ժամ հաց չուտեք, ցավը տանեմ ձեր դրած գների ձեռից, ես կարող եմ երկու ամիս հաց չուտեմ։ Ես մեկ է հետում է բժշկի, ոբշում ասում է, բժիշկ ճան, այ օրինակ ինչ կլնի, որ լիքը արախ խմեմ, շատ արախ խմեմ, մի ինչ պտի լնի, կլնի վաղը չէ մյուս օրը։ Մեկը մտնում է բժշկի մոտ, ասում է, բժիշկ ճան, ախր ես ինձ շատ շուտ եմ նվիրվում մարդկանց, ինչ անեմ, բժիշկ ասում է, էդի հիվանդություն չի, դուրս եկեք մյուսին ասեք թոգա, ասում է, մի լքեք ինձ, բժիշկ, խնդրում եմ, մի լքեք։ Մեկ է հետում է բժշկի մոտ, ասում է, բժիշկ ճան, տարօրինակ բան է հետս կատարվում, ասում է, ինչ, ասում է, դե 20 տարի ամուսնացած եմ, ու մենակ նույն տղամարդուն եմ սիրում, ես 20 տարվա ընթացքում, ասում է, օ, ինչ բախտավոր է ձեր ամուսին, ասում է, հա, բայց ամուսինս ի՞նչ կապ ունի նրա հետ, ասում է, ամուսինս սկի նրան չէ ճանաչում։ Ես բժշկը մտնում է պալատ, ասում է, հլը կներեք, ասում է, հենց ձեր կողքի հիվանդ ուրա, ասում է, ցավը տանեմ, վատ էր զգում, իրան գնաց տուն։ Մեկը զանգում է ծննդատուն, ասում է, կներեք, երեք ձեր մոտ մի աղջիկ էինք բերել, չեիք ասի ինչ ա ունեցել, ասում է, կներեք, բայց մեզ մոտ աղջիկ չեն բերում, մեր մոտ կանայք են գալիս։ Արա մեկը ոբշում հույս չի լնում ապրելու, ես բժիշկը գալիս ա, եսի ֆռում, ասում ա, բժիշկ ջան, խնդրում եմ, ինչ ճիշտ ասեք, ես երկար կապրեմ, ասում ա, այո, կապրեք, կապրեք շատ երկար ձեր հարազատների և մտերիմների սրտերում։ Նա գեշկնի կետում ա հոգեբանի մոտ, ասում ա, բժիշկ ջան, ախր ես իմ ամուսնում վաբշե դուր չեմ գալիս, ինչ անեմ, ասում ա, ոչնչով չեմ կարող օգնեմ ձեզ, կներեք, ասում ա, դուք դաժե իմ դուրը չեք գալիս։ Ես մեկ է հետում է ոբշում է տեսողության հետ կապված բժշկի մոտ, ես բժշկը ասում է, լավ, ես ցուցանակի վրա նշված տառերը ցույց տամ, նայեք, ցույց է տալի, ասում է, սա որ տառն եմ ցույց տալիս, ասում է, կներեք, ես դուք որտեղ եք, որ։ Մեկը տենց պալատում պարկած բժշկը մտնում, ասում է, ոնց եմ, բժշկ ջան, ես, ասում է, դե ձեր կնոջը կասեք, թող վաղը մոտենա ինձ, ասում հա, բայց ինչի՞ իմ կնոջս անհանգստացնեմ, ինձ ասեք, ասում է, չհասկացա, բայց դիակով պիտի տանի։ Արա մչախ կնի կեթում է բժշկես, բժշկը նայում, ասում է, ես չեմ հասկանում, այ տիկին ջան, ես ի՞նչ ա քո մարմնի կառուցվածքը, ի՞նչ ա մարմնի կազմվածքը, ասում է, դե կներեք, ես երեք երեխա եմ ունեցել, ասում է, չեմ հասկանում, դու նրանց կերել ես։ Ես բուժքույրը գոռում է, բժիշկ, բժիշկ, մենք կորցնում ենք հիվանդին, ասում է, հանգիստ, դրսում լիք ուրիշ հիվանդներ կան։ Մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ալիքին և չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն, միշտ նոր հանդիպում։